Ջուլիետա, 2019 թվականի Ամերիկյան համալսարանի շրջանավարտներից եմ։ Ներկայումս աշխատում եմ որպես տվյալների վերլուծաբան, նույն ինքը data analyst։ Կազմակերպությունը, որտեղ աշխատում եմ, համագործակցում եմ աշխարհի առաջատար դեղագործական եւ բիոտեխնոլոգիական ընկերությունների հետ եւ տրամադրում է կլինիկական հետազոտությունների անցկացման համար անհրաժեշտ մի շարք ծառայություններ, այդ թվում բիոինֆորմատիկա, բիոստատիստիկա եւ այլ առողջապահական ոլորտին վերաբերող այլ տեխնոլոգիական ծառայություններ։ Օրինակ, մի օրինակ բերեմ, վիրահատությունների ժամանակ շատ կարևոր է մարթուարյան մակարդելիությունը։ Եթե արագ մակարդվի, տրոմբատիկ խցանումներ կառաջացնի, կյանքին կսպառնա մարթու, եթե դանդաղ մակարդելիությունը լինի, ի վերջո կհանգեցնի խիստ արյունահոսության։ Այսինքն, մենք նպատակ ենք ունենում մարթու մարմնից դուրս էքսպերիմենտ անցկացնենք, հետազոտություն անցկացնենք, այսինքն արյունը վերցնում ենք եւ դրսում ենք դա իրականացնում։ Խառնում ենք դրա հետ նյութեր, որոնք նպաստում կամ խոչընդոտում են մարդու արյան մակարդելիությանը, այդ մակարդուկի ձևավորմանը։ Եվ արդյունքում հավաքագրված չափելի արդյունքները անալիզի ենք ենթարկում եւ փորձում ենք հասկանալ, ինչ կերպով պիտի միջամտենք վիրահատությունների ժամանակ, որպեսզի կարգավորենք մարդու մակարդելիությունը։ Երկրորդ օրինակը, որ առօրյա կյանքում ինքը շատ կիրառական է նաև, դարի հիվանդությունը քաղցկեղի հետ կապված դեղորայքային հետազոտություններն են, ոչ միայն դեղորայքային, նաև բժշկական մեթոդաբանության, այսինքն անընդհատ փորձարկումների մեջ են պայքարելու համար այդ հիվանդության հետ, նորից կամավորների խումբ է հավաքվում, այսինքն նրանք, ովքեր պոտենցիալ կրողներն են հիվանդության, եւ համապատասխան փորձարկումների հետազոտությունների միջոցով փորձում են հասկանալ, արդյոք նոր ստեղծված եւ հնարավոր դեղը կարող է դուրս գալ շուկա եւ պայքարել հիվանդության հետ։ Հետազոտությունը նախապես պիտի դիզայն ունենա, որով պիտի առաջնորդվես ու չշեղվես։ Այստեղ մի քիչ կարգավորումները շատ են ոլորտում, այսինքն ամեն ինչ կարգավորված է, փաստաթղթավորված է, մի քիչ շատ զգայուն ոլորտ է։ Այդտեղից արդեն դիզայնին մասնակից ես լինում, այսինքն եթե հետո հստակ որոշվում է ինչ անալիզ պետք է արվի, ինչ մեթոդներով, ինչ կերպ, դրա համար արդեն իսկ դատան տվյալները հավաքագրելու փուլից դու աշխատում ես եւ data analyst-ը իր ներդրումն է ունենում, որպեսզի դիզայնը ճիշտ կազմվի հետագա խնդիրներից ու թյուր արդյունքներից խուսափելու համար։ Այդտեղից արդեն սկսվում է։ Հետո արդեն, երբ որ չափելի արդյունքները հետազոտության այդ կամավորների խումբը ձևավորվում է եւ արդյունքները արդեն ստացվում են, հենց այդ հում դատան, հենց այդ հում տվյալները համարվում են այն տվյալները, որոնց հետ ես data analyst-ը աշխատում եմ։ Ենթարկում եմ դա մշակման, այսինքն պիտի ազատվես նրանից, ինչը քեզ պետք չէ, պիտի բերես համապատասխան ֆորմատի, համապատասխան կառուցվածքի տվյալների բազան, որպեսզի կարողանաս դա կիրառել քեզ համար նպատակահարմար ու նախապես արդեն որոշված անալիզի մեջ։ Մշակումից հետո արդեն պիտի ավելի խորքային ծանոթանաս տվյալների հետ, որպեսզի հասկանաս ներսում առկա օրինաչափություններ, օրինակ դեղորայքի դեպքում մեր նպատակն է հասկանալ, արդյոք դեղորայքը իսկապես օգուտ տալիս է, այսինքն ընդունելուց հետո կամավորների վիճակը լավացել է։ Դրա համար նախնական վիզուալիզացիաներ ենք անում, գրաֆիկներ ենք կազմում, այսինքն ընդհանուր վիճակագրական պատկերը դուրս ենք բերում տվյալներից։ Այնուհետև կիրառում ենք հատուկ նախապես որոշված, հաստատված, փաստագրված անալիտիկ վիճակագրական մեթոդները, մաթեմատիկական մոդելները, եւ արդյունքում արդեն ստացված արդյունքները գրաֆիկների տեսքով կլինեն, լիստինգների տեսքով կլինեն, թե արդեն աղյուսակային տեսքով կլինեն, ամփոփում ենք հաշվետվությունների ռեպորտների մեջ եւ ներկայացնում ենք հաճախորդին։ Հաճախորդը դա ներկայացնում է FDA-ին, FDA-ը արդեն որոշում է արդյոք թույլտվություն կամ մերժում տա տվյալ դեղորայքի սարքավորման կամ մեթոդի ընդունմանը շուկայում։ FDA-ն էլ ամերիկյան ֆեդերատիվ մարմին է, որն ապահովում է հանրային առողջությունը եւ անվտանգությունը սննդի եւ դեղորայքի ոլորտում։ Մեր դեպքում մենք R կամ Python ենք օգտագործում կազմակերպությունում։ Ինձ համար շատ կարեւոր ու արժեքային է առհասարակ իմացությունը համակարգ հասվածի, այսինքն
Պիտի հասկանաս, թե ինչ է այդ համակարգ հասկացությունը։ Համակարգի տարերը կարողանաս զատել, դրանց մեջ կապերը, փոխգործությունը։ Ցանկացած համակարգ կարող է օպտիմալացվել, եթե ճանաչես համակարգը։ MEIESM-ը այս կետում ինձ շատ է օգնել, առհասարակ հասկանալ համակարգն ինչ է, իր ամբողջով, լինի դա արտադրական process, լինի ինչ-որ կազմակերպություն, ցանկացած բնույթի, թե ֆինանսական շուկա, թե այլ մի բան։ Պիտի հասկանաս տարերը, կապերը։ Շատ օգնել եմ, հենց առաջին կուրսում ենք անցել, կոչվում էր database design, Արամաս Տողեկյանի առարկան, շատ մեծ ու ամուր հիմքեր դրեց այդ առարկան, հետագայում արդեն անցանք experimental design, արդեն R programming-ի միջոցով, այդ առարկան էր շատ արդյունավետ, կոնկրետ տվյալ ուղղության համար, data analysis-ի համար, իսկ օպտիմալացման համար բնականաբար օպտիմալացում ամեն տեղում է պետք, անգամ կոդավորմանդ մեջ կոդի ստրուկտուրալ օպտիմալացում ես դու տալիս։ Օպտիմալացումը մի ուղղություն չի, դա ընդհանուր մտածողություն է, ու ինձ շատ օգնել է նաև Պարոն Յոստի առարկան Operations Research, ամեն դեպքում պետք է հենվել այդ առարկայի վրա։ Ամենապարզ պատճառը իմ ընկալմամբ կարող է լինել ուղղակի շուկայի պահանջները, որովհետև շուկայում անընդհատ նոր խնդիրներ են առաջանում, մարդիկ արդեն հասկանում են, որ այս ոլորտն էլ, այն ոլորտն էլ, նա էլ կարող են կարգավորվել տվյալների միջոցով, արդեն էլեկտրոնային է ամեն ինչ արվում, հետևաբար որտեղ որ էլեկտրոնային, այնտեղ արդեն ծրագրային վերլուծությունը շատ հեշտ է դառնում, արդեն դյուրին է դառնում։ Մի պատճառը դա կարող է լինել, որ շուկայի պահանջն է մեծացել, այսինքն ոլորտները շատ արդեն էլեկտրոնայինը շատ ամեն ոլորտում ներդրվել է, դրա համար տվյալները էլեկտրոնային են։ Մյուսն էլ կարող է լինել, չգիտեմ, օրինակ ինձ համար, եթե շուկայից վերացարկվենք գանք համալսարան, ծրագրի շրջանակներում այս ուղղության հիմքերը լավ են դրվում, այսինքն կազմված առարկաները թեպետ ընտրովի են, բայց դասավորման պրոցեսը, ընդհանուր կազմակերպումը տվյալ առարկաների շատ լավ է արվում, դրա համար գրավում է քեզ։